հարգելի փոխնախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղի հայության նկատմամբ իրականացրեց էթնիկ զտումների քաղաքականություն։ Հայաստանի Հանրապետության իշխանությունը իր պարտքն է համարել հոգատար կերպով ընդունել Լեռնային Ղարաբաղից 100 000 բռնի տեղահանվածներին և ապահովել նրանց ամենահրատապ կարիքները։ Մեր հայրենակիցների կեցության, սննդի, առաջնային այլ կարիքների ապահովման նպատակով Հայաստանի 60-ից ավել համայնքներում կառավարության կողմից ստեղծվել էին տարածքային հումանիտար կենտրոններ։ Սեպտեմբերի 24-ից սկսած անախադեպ ծանր, բարդ ու պատասխանատու աշխատանք է կատարվել Սյունիքի մարզում։ Չտերագնահատելով Հայաստանի Հանրապետության մյուս մարզերի ու համայնքների աշխատանքը, պետք է փաստել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց ընդունելու, առաջնային կարիքները հոգալու, նրանց կեցության ժամանակավոր ու հիմնական վայրեր տեղափոխելու, առողջապահական, հոգեբանական, կենցաղային հարցերի լուծման, սննդով ապահովման առաջնային օգնության ամենամեծ ծանրությունը Սյունիքի ուսերին էր։ Ուժերի և ռեսուրսների գերլարումով 24 ժամյա ռեժիմով միավորվել ու անընդ մեջ անդադար աշխատել են Սյունիքի մարզպետի աշխատակազմը, համայնքապետարանները, միջազգային ու տեղական կազմակերպությունները, կամավորները, ուժային կառույցները, փոքր ու խոշոր գործատուները։ Միայն հենց թիվը, որ 100,617 մարդու դիմավորել, տարբեր հարցերով աջակցել ու ճանապարել է Սյունիքը, ու նրանց մեծ մասը, թեկուզ մի քանի ժամ, կանգառ է ունեցել Գորիսում, խոսում է։ Այս ողջ գործընթացը համակարգում էր մարզպետը։ Սյունիքում էին ու աշխատանքներին անմիջապես մասնակցում էին օրենսդիր և գործադիր իշխանությունների ներկայացուցիչները։ Ու կարծում եմ, այդ օրերին Գորիս այցելած յուրաքանչյուր ոք տեսել է ահռելի ջանքերը ու համակարգված աշխատանքը։ Սյունիքում հաջողվել է կատարել դժվարին ու խոշոր աշխատանք, և այս ամենի հաջողելու գրավականը միասնությունն է և համախմբվածությունը։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերի և եղբայրների խնդիրները կշարունակեն գտնվել մեր իշխանության շարունակական շահդրության կենտրոնում, ու մեզ ոչինչ չի շեղելու Լեռնային Ղարաբաղի բնակչությանը Հայաստանում արժանապատիվ կյանքով ապահովելու համազգային խնդրից։ Շնորհակալություն։